գրադարանի որոշմամբ Աննա Խաձարգրավի չափով երկու թվականով Քոչյանի խափանամիջոցը փոխվեց 2 միլիարդ դրամի մասին է խոսքը։ Ձեր գրահատականը հա այս գործընթացին եւ հա Սամանիներ Զուգահեռ անցնող շաբաթը այսպես բավականին դուրուն է Հայաստանի ներքաղաքական կյանքում, թե իրավական, թե քաղաքական կոնտեքստում։ ՀՀԿ խմբակցության ղեկավար Գայթ Զարուկյան անձեռնմխ խելությունից զրկվեց պատգամավորական եւ նրա նկատմամբ քրեական գործեր են հարուցված։ Իհարկե դատագրանը դեռ խափանում միջոցը կարանքը քննում է այս մասով։ Ինչ կասեք դուք նաեւ այս հարցի հետ կապված, խնդրեմ։ Այո, կախված առաջի հարցի կապված ասեմ, որ այո, իմ գնահատմամբ էլ գրավի չափը Հայաստանի պատմության մեջ աննախադեպ է, սակայն դա բացառապես դատավորի հայեցողության տիրույթում գտնվող խնդիր էր եւ երկու կողմերն էլ բարույթի իրավասեն բողոքարկել, հա, գրավի չափը, սակայն պետք է ընդգծեմ, որ դատավորը իրապես մաստեր կլաս ցույց տվեց, թե ինչպես է անհրաժեշտ դատավարությունը իրականացնել եւ իր հարցադրումներով եւ դատավարության ընթացքում ցակած ես կարծում եմ ամեն դեպքում դա չեմ կարող գնահատական տալ գրավի չափին, դա զուտ դատավորի իրավասության շրջանակում գտնվող հարց էր։ Այստեղ շատ կարևոր է նախկինում սամանդրական դատանի կայացրած մի շարք որոշումներ, երկու կոնկրետ երկու որոշումներ գրավի հետ կապված, որոնց հիման վրա հնարավոր եղավ, հա, դատարանի կողմից իրականացնել նմանաբնույթ որոշում, բացի այդ որոշումները գրավի որպես անձնազատության զրկման, այլ ընտրանքային միջոցից ազատման շատ մեր իրավական համակարգում էական նշանակություն ունեն։ Ինչ վերաբերում է քաղաքական այլ իրադարձություններին, մասնավորապես խորհրդարանական երկրորդ ուժի Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավարի հետ կապված անձեռնմխելիության սկզբունքով իմ գնահատմամբ այստեղ առերևույթ քաղաքական նրբերանգներ են հայտնի, որովհետև նույն մինչ անձեռնմխելիությունից զրկելու պրոցեսում, հա, մի շարք իրավունքներ ոտնահարվեցին, այսինքն իրար հետև հաջորդեցին մի շարք դատավարական գործողություններ իրավապահ մարմինների կողմից, ահա, որոնք արդեն իրենց մեջ տարեր են պարունակում անձեռնմխելիության ինստիտուտի ոտնահարման։ Բնականաբար չեմ կարող իրավական գնահատական տալ առաջադրված մեղադրանքին, որովհետև ամբողջությամբ փաստերին չեմ տիրապետում, սակայն ինչու են առերևույթ քաղաքական նրբերանգներն առկա, որովհետև նույն գլխավոր դատախազը, ինչպես հայտնեց, հա, ինչպես հայտնի դարձավ, այս առաջադրված մեղադրանքի համատեքստում, օրինակ այդ ընտրակեղծիքների հետ կապված, հայտնի դարձավ, որ դեռևս փետրվար ամսից այդ նյութերը առկա են եղել, եւ ինչու էր, հա, հենց հիմա առաջադրվում մեղադրանքը, հենց հիմա նման ծավալի գործողություններ կատարվում իրավապահ մարմինների կողմից, ակնհայտ է, հա, որ դրանք հաջորդեցին Գագիկ Զարուկյանի հայտնի քաղաքական ելույթին, որում նա բավականին կոշտ քննադատությամբ հանդես եկավ իշխող ուժի գործողությունների վերաբերյալ, եւ իրավացիորեն այդ ելույթը արդարացված էր, հա, եթե պանդեմիայի հետ կապված, համաճարակի հետ կապված ցանկացած բանական մարդ հասկանում է, որ կառավարությունը ձախողել է այս ընթացքում մեր երկրում այս վարակի տարածման կանխարգելման գործողությունների իրականացումը։ Եվ կարծես Գայթ Զարուկյանի մասնավորապես նկատմամբ այս գործընթացները արդյոք ազդակ են բոլոր ընդդիմադիրներին, որ տեսեք յուրաքանչյուրին սպասվում է սա, եթե հանկարծ նմանատիպ հայտարարություն անեն իշխանությանը կապված, չնայած իշխանությունը ժխտում է, որ այստեղ ոչ մի քաղաքական հետապնդում չի կարող լինել, որովհետև քրեական գործերը վաղուց էին նախապատրաստվում, և մինչև ուր է պատրաստ գնալ իշխանությունը, որպիսի լրացնի իր ընդդիմախոսներին։ Թե ինչպես տեսնում ենք, իշխանությունը ցանկացած իրավիճակում, հա, եւ ընդդիմախոսներին լրացնելու հարցում եւ իր քիմքին հաջող որոշումներ կայացնելու հարցում իրեն չի սահմանափակում ցավալիորեն, եւ դա տանում է մեր պետականության հենասյուների, հա, մասնավորապես որպես իրավական պետության հիմնական հենասյուների եւ սկզբունքների ոտնահարման, ինչն էլ իր հերթին տանում է իրավական անվտանգության դրճագույն սպառնալիքի։ Կարծում եմ իշխանությունը պետք է, այսինքն արդեն բավականին շատ կանգ առի, կոչեր են հնչել, հա, վերանայելու իրենց գործողությունները, կոչեր են հնչել այդ
արխիվում եւ արդեն միջազգային կառույցների կողմից, սակայն ինչպես տեսնում ենք հստակ գործողություններից, իշխանությունը տրամադրված չի ականջալուր լինելու եւ անգամ օրինակ իմ գնահատմամբ հա չարաշահում է արտակարգ դրության երկարաձգելու իր հնարավորությունից, որպիսի սահմանափակի մարդկանց հիմնարար իրավունքները զուտ այդ նպատակով, հա, որևէ գործողությունից չի բխում իրենց կամ որևէ կերպով գործողություններ, ռազմավարություններ չեն մշակում, որից կարելի էր ենթադրել, որ իրապես այս արտակարգ դրությունը, որը երկարաձգում է, որի անհրաժեշտությունը իմ գնահատմամբ այո կար երկարաձգելու, ուղված են համավարակի տարածման կանխարգելուն։ Շնորհակալ եմ։ Նմանապես